Miri, ha. Ve söyledi. Ben sabit Muhammed Elmisi. Ve tabi Bilis. O kısa biz ustad. Leadership kaos. O kısa ile sabirde kalmak diye akıda. Sami yarın amali, oruyarı dedani. Nizam ve çakma ustargat. Tümzü bir zaman aktı Murat Arıyan. Yolu nizam ve rapın çizgi taması. Tümde bir yola barakak. Yola tümde de çota. Eha çıkıyordu. Ուրիս դոն է դավցրով բարջի ուսատուսը շենձով չամոզգատ, բարջի գլատ դա ախրոյդի ծանետինթելի ծկրագրադուսի, արջի գլատ թորմետինթելի եպսի գրադուսի։ Իմի սանամ ալախես դավուշով Ես այս առասին տրիանի բատումը սկալի գոտ ախրոյի դիշտիրի ախրոյի միտրձ է մետի, ավաս էքիտացի որայցես, թոտար տավցնիկ, չամոզգալ, ախիս սկալիկ, մելանելա, չերվազավիկ ու տեմպերատորի սկալի բատումա դիդի Ելանելա մեր է կալցով ուզերվեց, ուզով իրար է կարգալապացիտ է ասիշիտ։ Ուարապես դա համատ է կարգալապացիտ։ Հառանալ։ Հառանալ։